Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Իր պայլոտի կոնտրոլերը ֆիքսացնում են տեղադրել, իր վրա կա GPS մոդուլ, որը որ հաղորդված կետերով նա կարող է ցրշկատել եւ կատարել առաջադրանքը։ Հիմա դա պարակ։ Հա։ GPS-ով անցնում։ Հա, ստեղ առնվազն 10 արբանյա կա պետք, բայց ստեղ ես գեցի 6, հա։ Մի քիչ կարող է ճշգրտությունը ընդունի, բայց կարող։ Տվյալ ինքնաթիռն է Titan Falcon ֆիրմայի մոդելն է, որը մենք Այսինքն այդ մոդելը վերցրել եք ուրիշի։ Ուրիշ մոդելը կա, Titan Dynamics բազմակերպության կողմից ազատ դրված է, տղաները մոդելավորել են եւ յուրաքանչյուր դետալ փտված է 3D printer-ով մեզ մոտ, ոչ իրան։ Շատ ուրախ եմ ձեզ հետ ծանոթանալու համար եւ շնորհակալ եմ ես առիթի համար։ Նո, այստեղ հիմա քանի որ երեխաները, աշակերտները ներկա են, ես ավելի շատ շեշտը կուզենամ որ դնենք ոչ թե քաղաքական հարցերի, այլ տենց ընդհանուր ավելի շատ հարցերի վրա, այն հարցերը, որ երեխաները իրենք կուզեն որ մենք քննարկենք։ Բայց նաև ուրախ եմ ավագան ու անդամների հետ ծանոթանալու համար, որովհետև առից ոնց որ թե չենք ունեցել։ Պետք է խոստովանեմ, որ կարելի ասել անմոռանալի այց ենք ունեցել, շատ մեծ տպավորություններով, ճիշտ է, շատ ծանրաբեռնված, մի քիչ էլ գրաֆիկներից դուրս ընկած, ուշացած ու մի քանի տեղերից, բայց շատ մեծ լիցք ու էներգիա ենք ստացել եւ արձանագրումը հետեւյալն է, որ մեր ժողովրդի շրջանում գնալով ավելի ու ավելի շատ եւ լայնորեն ընկալվում այն քաղաքական օրակարգը, որը մենք փորձում ենք այս օրերին դնել մեր պետության ռազմավարության հիմքում։ Խոսքը իրական Հայաստանի հայեցակարգի եւ ռազմավարության մասին է, խոսքը սահմանազատման գործընթացի մասին է։ Ըստ էության մենք պետք է ասենք, որ մենք էլ այս ամեն ինչը մեզ համար էլ նորություն։ Այսինքն այդ հայեցակարգը նոր է ձևավորվել, նոր է ձևավորվում եւ շատ նրբություններ կա, որ մենք ինքներս էլ դեռ պիտի մեզ համար ավելի բովանդակային խորությամբ բացենք, բայց ըստ էության հիմա Հայաստանում հենց դա տեղի ունենում, նոր գաղափարախոսություն է ձևավորվում եւ ես գիտեք, ամենաշատը ինձ համար ամենաորոշիչ գործոնը մեր ավակ սերնդի ներկայացուցիչների արձագանքն է։ Իմիջայլոց ես միշտ ասել եմ, որ եւ իրական Հայաստանի գաղափարախոսության մասին էլ մտածելիս ես այն կարծիքին եմ, որ այդ գաղափարախոսությունը օրգանական ձևով կապ ունի մեր բաբոների, մեր տատիկների գաղափարախոսության հետ, այն գաղափարախոսության, որ իրենք ընկալում են մեր իրականության պրոբլեմները, որովհետև մեր տատիկները, ոնց են ասում, Սիսանում բաբո, ադե, տենց ինչ տատի, տատի, տատիկ, տատիկ, պապիկ, իրանք ինչ, նանա, նանա, այսինքն մեր տատիկ պապիկները իրանց ամբողջ աշխատանքի եւ կյանքի գաղափարախոսությունը եղել է այն, որ թորնիկների եւ երեխաների համար երջանիկ եւ բարեկեցիկ ապրուստի եւ խաղաղ ապրուստի հնարավորություն ստեղծվի, որը մեր տատիկների երազանքն է եղել միշտ եւ որը անհասանելի երազանք է եղել, եւ ես չգիտեմ ինչի ես երկու օրը մտածեցի, որ իրական Հայաստանի գաղափարախոսությունը մեր տատիկների եւ մեր պապիկների, ավելի շատ տատիկների գաղափարաբանությունից է բխում եւ սնվում, եւ ինձ համար շատ մեծ եւ հաճելի անակնկալ էր, որ այսօր օրինակ Խնձորեսկի գյուղամիջում լրիվ պատահական չնախատեսված այդ ժանրը ես շատ եմ սիրում, մանավանդ պաշտոնյա լինելիս, վարչապետ լինելիս պետք է զգուշ լինես, որովհետեւ կարան նախապես պլանավորված կանգառները լինեն, նախապես պլանավորված խոսույթները լինեն, որը
մոլորության մեջ գտնի եւ ես այս քանի օրը մի քանի տեղ այտենց չնախատեսված կանգառներ եմ ունեցել եւ պետք է ասեմ որ բոլոր տեղերը շատ ցնցվել եւ տպավորվել եմ մարդկանց ընկալումից եւ արձագանքից որը ամենակարևոր բանն է եւ ես կարծում եմ որ մարդկանց մեջ արմատավորվում է եւ կշարունակի արմատավորվել այն որ Հայաստանը ինչքան էլ դժվար, բայց այնուամենայնիվ ճիշտ ճանապարհով է շարժվում եւ այս ճանապարհը պետք է հետեւականորեն շարունակել եւ այդ առումով Սյունիքի մարզի այցը շատ ավելացրել է մեր վստահությունը, ավելացրել է մեր համոզվածությունը, որ մենք ճիշտ ճանապարհով ենք ընթանում եւ այն ուժեղ օրգանական կապը, որ մենք ունենք մեր ժողովրդի հետ, մեզ երբեք թույլ չի տա, որպեսզի մենք մեր ժողովրդի մտքից եւ ցանկությունից եւ երազանքներից շեղվենք եւ մենք կշարունակենք գնալ այդ ճանապարհով։ Իհարկե, այս ընթացքում շատ կարեւոր է այդ հայեցակարգի պրակտիկ իրագործումը։ Տեսեք, կրթության ոլորտին դուք տեսնում եք, թե մենք ինչ մեծ ուշադրություն եւ նշանակություն ենք տալիս։ Այսօր կորնիձորում էր, երբ որ սեղանի շուրջ նստած էինք, տեսեք, շատ խոսվում է նրա մասին, որ մեր գյուղերը օրինակ շատ դատարկվում են, չէ՞, դատարկվել են եւ դատարկվում են։ Բայց ես համոզված չեմ, որ մենք հասկացել ենք, թե դա ինչի է տեղի ունենում։ Եվ այսօր կորնիձորում էտ է ասում եւ ուրիշ տեղեր էլ մարդկանց ինչ եմ ասում։ Ասում եմ, լսեք, եթե գյուղում դպրոց չկա, մանկապարտեզ չկա, ճանապարհ չկա, տաք ջուր չկա եւ բարեկեցության պայման չկա, ինչի՞ պետք է չարտագաղթեն մարդիկ։ Եթե անվտանգություն չկա, խաղաղություն չկա, կայունություն չկա, մեր հիմնական խնդիրն էն է, որ գյուղում ապրել չպետք է նշանակի վատ ապրել, որպեսզի մարդը լավ ապրելու համար ստիպված լինի գնա քաղա։ Եվ նույն ճանապարհը պետք է լավ լինի գյուղում, դպրոցը պետք է լինի, կրթության հասանելիությունը լավ լինի։ Այդ մի ուրիշ բանավեճի առարկա է մեր կրթահամալիրների նախագիծը, որ մարդիկ ասում են, այսօր ներքին խնձորեսկում գնաց այդ խոսակցությունը, ասում են գյուղը կդատարկվի, եթե այդ կրթահամալիրի ծրագիրը իրականանա։ Կրթահամալիրի ծրագիրը ինչի մասին է, մենք ասում ենք, կառուցում ենք, նախ մենք ասում ենք դպրոցը գյուղի համար չի, դպրոցը երեխայի համար է։ Որովհետև եթե դպրոցը երեխային պատշաճ կրթություն չի տալիս, այն բանի համար, որ գյուղը լավ զգա, այդտեղ դպրոցի շենք, եւ դպրոցը շենքը չի վերջո։ Դպրոցը առաջին հերթին կրթական բովանդակությունն է եւ ենթակառուցվածքն է։ Մենք ինչ ենք անում, ասում ենք սակավաթիվ աշակերտներ ունեցող դպրոցներ մի քանի գյուղերի համար կկառուցենք կրթահամալի։ Այդ կրթահամալիրը կլինի ժամանակակից պահանջներին համապատասխանող, ժամանակակից լաբորատոր գույք, այլ տեխնիկա եւ այլն եւ այլն, ուսուցչական կադրերի որակավորման բարձրացմանը կօգնենք, կաջակցենք, կնպաստենք, հաջորդիվ ճանապարհները կնորոգենք, հաջորդիվ ձեռք կբերենք նոր միկրոավտոբուսներ, այդ միկրոավտոբուսները կգնան գյուղերից, կհավաքեն երեխեքին, կբերեն դպրոց, երեկոյան կտանեն իրենց տներով։ Եվ հետո Խնձորեսկի ժողովուրդը, ներքին Խնձորեսկի ժողովուրդը, որ ասում էր, «Վայ, մեր գյուղը կդատարկվի», որ ասի դպրոցը ինչքան ժամանակ է որ կա, ասին մի քանի տասնյակ տարի, ասի գյուղի բնակչության ինչքանն է թողել գնացել, ասի ինչ որ մի թիվ ասին 40% ասին, թե ասի բայց եթե տենց է, եթե միջև հիմա տեղի ունեցածը ճիշտորեն պետք է չդատարկվի գյուղի տրամաբանության, եթե դատարկվելա ուրեմն մի բան են չի, ուրեմն ինչ որ մի տրամաբանություն պետքա փոխենք, եւ այդ տրամաբանությունը հետեւյալն է, որ լավ ապրելու համար մարդը չպետք է գնա հասնի պարտադիր, չնայած ազատ տեղաշարժի իր այսօրվա մարդը որտեղ ուզի ընտեղ էլ կապրի, հարցը դա չի, բայց ասում եմ գյուղում պետք է լինի բարեկեցության առնվազն մոտարկված պայմաններ, սկսած կենցաղային պայմաններից, ճանապարհ, կրթության հնարավորություն, աշխատելու հնարավորություն, ջրի մասին էինք խոսում, ոռոգման հարցը պետք է լուծենք, առանց ոռոգման ջրի մեր գյուղերը չեն կարող չդատարկվել, որովհետև այն հողերը, որտեղ կարելի է բարձրարժեք միրգ աճացնել, բանջարեղեն աճացնել, ոռոգման ջրի բացակայության պատճառով մարդիկ ծորեն են ցանում, ծորենի բերած եկամուտն է յակոբելի եկամուտ կամ չի բերել, մեծ հավանականությամբ չի բերել Աստու հույսին, հա։ Իսկ երբ որ մենք ոռոգման ջրի հարցը լուծենք, դա նշանակում է, որ մենք բարձրարժեք այգիներ կարող են այդ հողերում լինել եւ այլն, ճանապարհները լինելու դեպքում արտահանման հնարավորություն, ել չեմ ասում խաղաղության պարագայում զբոսաշրջային մեծ հոսքեր կգնա։ Եվ ես նաև հաջորդ կարևոր արձանագրում այն էր, որ այսօր
ճակատենում, ներքին հանգում, ծավում, սահմանամերձ համայնքներում ասում են, ինչ են ասում մարդիկ, ասում են, հույս կա, որ մեր մոտ էլ սահմանազատում կլինի։ Դուք հասկանում եք այդ բառը, ասում են, հույս կա, որ մեր մոտ էլ սահմանազատում կլինի։ Ուսա այն պայմաններում, երբ Հայաստանում ըստ էության մի հատ մեծ աղմուկ կա, որը սահմանազատման գործընթացը փորձեն անում ներկայացնել որպես մի աղետ։ Դրանից հետո գնում են սահմանամերձ ճակատեն գյուղ, եւ ճակատենի ժողովուրդը առաջին հարցերից մեկը, որ տալիս է, ասում է, հույս կա, որ մեր մոտ էլ կլինի սահմանազատում։ Իսկ ընդհանրապես այն ոսկեպարի սահմանային ինժեներական պատնեշները, երբ որ այդ մարդկանց ցույց տվեցի, դուք տեղում պետք է այդ մարդկանց ոգևորությունը տեսնեիք, որ ասում են, մեր մոտ է սենց լինի, որովհետև այսօր անասունը գնում է անցնում այն կողմ, մարդիկ կորցնում են եւ այն եւ այդպես շարունակ։ Եվ ինձ համար շատ հաջորդ անակնկալներն էր, ես ճիշտն ասած չգիտեի, որ այդ ինժեներական այդ կառույցների նկարները հրապարակված չեն, բայց երեք որ հրապարակային ցույց տվի, ինչ որ կադրեր հայտնվեցին համացանցում, եւ շատ հետաքրքիր էր սոցիալական ցանցերում մարդկանց արձագանքը, որը մեծ ոգևորություն էր բերել, որոնք ասում էին, հա վերջապես քաղաքակիր սահման եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ այդ առումով Սյունիքի էս իմ այցը վերջին 3 ըստ էության երրորդը, ինձ համար այդ քաղաքական կեղծիքի բացահայտման շատ մեծ միջոցառում դարձավ, որովհետեւ այդ ժողովրդի հետ շփվելիս ես հասկացա, որ շատ օրակարգեր, որ այսօր բերվում են եւ փորձարարվում ներկայացնել այլ կերպ, դա ընդհանրապես կապ չունի իրականության հետ, կապ չունի ժողովրդի մտածումների եւ ցանկությունների հետ։ Մենք ճիշտ ասած այդպես էլ ասում ենք, այդպես էլ ընկալում ենք, բայց շատ կարեւոր է, որ ասածից հետո գալիս ես եւ տեղում համոզվում ես եւ ամեն ինչ հենց այդպես է։ Ու չնայած ես սկզբից ասացի, որ երեխեքի ներկայությամբ շատ չքաղաքականացնենք, բայց պաստորեն ստացվեց, որ ես ինքս քաղաքականացրեցի։ Ուղղակի ման եմ այդ այցի տպավորությունների տակ եմ, երեխեք ջան, կներեք, չեմ կարող հիմա այդ ամենից կտրվել, լրիվ ուրիշ բաներից խոսել, եւ եթե հարցեր ունեք, հաճույքով ձեր հարցերին կպատասխանեմ։ Հարցս հետեւյալն է. կառավարությունը նախատեսում է դրամատեր կրթաթոշակ նպատակային ուսուցման ուղված բացառությամբ հատուկ կարիքով ունեցողների համար։ Բուհերի։ Ես վերջերս մենք սկսել ենք այդ թեմայով քննարկումները, որովհետև նկատի ունեք արտերկրում թե Հայաստանում։ Դե Հայաստանը մեր դիրքորոշումը հետևյալն է, մենք դա քաղաքական մակարդակում ասել ենք, որ լավ առաջադիմություն ունեցող ոչ մի ուսանող կրթությունից դուրս պետքա չմնա։ Եվ հիմա մենք մտածում ենք դրա ինստիտուցիոնալ հենքերը ստեղծելու համար։ Հիմա իհարկե մի քիչ ոչ ինստիտուցիոնալ ձևերով ենք դա անում, բայց հիմա նաև դա մեր օրակարգում կա, մենք փորձում ենք հասկանալ, թե ինչպես կարող ենք այդ խնդիրը լուծել։ Բայց ես էլի ուզում եմ մեր կառավարության քաղաքական կամքը բարձրաձայնել, որ լավ առաջադիմության ունեցող ոչ մի ուսանող կրթությունից դուրս չի մնա, եւ մենք ըստ անհրաժեշտության անհրաժեշտ աջակցություն կցուցաբերենք։ Այսօր էլ կա շատ ուսանողներ դիմում են վարչապետի աշխատակազմ, եւ իմ արձագանքը հետեւյալն է. մոգը ինչքան է։ Եթե մոգը դրական է, այսինքն միջինից բարձր է, մենք անպայման որևէ հիմնադրամից ֆինանսավորում ենք։ Եթե մոգը ցածր է, միշտ չի որ ֆինանսավորում ենք։ Եվ հետևաբար ես էլի ասում եմ, որ լավ առաջադիմություն ունեցող ոչ մի ուսանող դուրս չի մնա կրթությունից։ Մենք ուրիշ բանի մասին ենք մտածում ենք, որ ինստիտուցիոնալ որոշակի նախադրյալներ ստեղծենք, որպեսզի արտերկրում ուսանելու համար մեր հայաստանցի ուսանողներին նաև կրթաթոշակներ դրամադրեն։ Չնայած այդպիսի դեպքեր էլ են լինում, որ ընդունվում են բարձր ռեյտինգներով համալսարան եւ մենք ֆինանսավորում ենք։ Օրինակ մի տղա կար, որը գյուղական դպրոցը ավարտած տղա, ընդունվեց Բերկլիի համալսարան, ինքը դիմել էր, որպեսզի ճիշտ ասկզբից ասում էր, մի կիսամյակ ինձ օգնեք, իմ ուսման վարձ փոխհատուցեք, մենք ես հետո կաշխատեմ, ինքս կանեմ, բայց հետո այնպես ստացվեց, առաջինն էլ տվինք, երկրորդն էլ տվինք, հիմա երրորդն էլ կտանք։ Եթե ինքը ընդունվել այդ համալսարան, այդ շատ բանի մասին է վկայում, եւ մենք շահագրգռված ենք, որ ինքը ավարտի, բայց հիմա մտածում ենք ո՞նց անենք, որ ավարտի ոչ թե մնա այնտեղ, այլ վերադառնա Հայաստան կամ աշխատի Հայաստանի Հանրապետության համար։ Տեսեք, մեր սկզբունքը էս է, որ այն ուսանողը, որ իրոք գնում է կրթություն ստանալու, որովհետև ցավոք մեր բուհերում երևույթներ կան, բուհ են գնում ուղղակի բուհում ներկայանալու համար,
Նրանք ովքեր գնում են կրթության հետևից, մեր սկզբունքն էնա, որ ոչ մեկ չպետք է դուրս մնա։ Միտեղ համայնքը կօգնի, միտեղ կառավարությունը կօգնի, միտեղ այլ հիմնադրամով, մասնավոր հիմնադրամներով կօգնեն, բայց այն ուսանողը, որ գնացել է կրթություն ստանալու, չի կարա, պետք է այնպես բան չլինի, որ ուսանողը կրթությունից զրկվի այն պատճառով, որ ինքը գումար չունի։ Ես բացառում եմ այնպես բան։ Կլինեն ուսանողներ, որովհետև ասենք կլինում է, որ աջակցում ենք, տեսնում ենք, ասենք այդ միջին ցածր մոգերով, բայց ասում ենք ինչես դու բուհում ժամանակ կորցնում։ Գուցե գնաց արհեստ սովորես, գուցե գնաց քոլեջում սովորես, մի հատ այլ մասնագիտություն սովորես, որովհետև բուհում սովորել ինքնանպատակ չի։ Որովհետև այդ մասնագիտությունը, որով ուզում ես սովորես, պետք է սիրես այդ մասնագիտությունը, եւ սա էլ լրացուցիչ խթանա, որ դու ավելի լավ սովորես։ Եթե 1 2 3 չի ստացվում, ընդհակառակը մարդկանց պետք է ուղղորդել, այդ մարդը հետո տարանք հասցրինք դիպլոմի, հետո դիպլոմով չի կարողանալու աշխատանք գտնի, որովհետև չունի պատշաճ որակավորում։ Ավելի լավ է ինքը մի հատ ուրիշ աշխատանքի մեջ իրան գտնի, որտեղ թեկուզ դիպլոմը բարձրագույն կրթության չի լինի, բայց ինքը աշխատանք կգտնի, իր ընտանիքի բարեկեցությունը, իր աշխատանքով հնարավորություն կունենա ապահովել։ Ոլորտն էլ քշա, այսօր իհարկե այսօր մասնագիտություններ կան Հայաստանում, որ պրոբլեմա։ Ասենք օրինակ այսօր Հայաստանում շինարարական կազմակերպությունները ուղղակի խնդրում են բարձր որակավորման, ասենք օրինակ զոդող վարպետ։ Բարձր որակավորման, որովհետև կարգեր կան։ Խնդրում են, փնտրում են, չեն գտնում։ Եվ հետևաբար ստեղ մեր բուհական համակարգի պրոբլեմն էլ է, որ մարդկանց այնպես համատարած բերում է բուհով անցկացնում է, անկախ իմացած սկզբունքներից, հետո մարդը ասում է, ես բարձրագույն կրթության դիպլոմ ունեմ, չեմ կարողանում աշխատանք գտնել։ Այստեղ այդ խնդիրը առաջանում։ Երեխաներ ուղարկում են, լավագույն կրթություններ ստանում են, հետ չեն գալիս։ Այսօր մենք ունենք աշխատատեղեր եւ իրավաբանի, եւ տնտեսագետի, եւ այլ ֆինանսիստ եւ այլն, բայց չեն գալիս հետ։ Մեր խնդիրը սա է։ Օրինակ բժշկական ոլորտում դրան լուծում տվեցի մարտպետարանի շնորհի, ասենք պայմանագիր էին ընդունում, վճարի առումով մուծում են մի պայմանով, որ ինքը կրթություն ստանա, հետ վերադառնա այդտեղ աշխատելու։ Այդ ունենք բնագիտական հոսքերում, ունենք դա, ուշադրավ ինքը աշխատում է ընդհանրապես։ Բայց օրինակ իսկային իրավաբանի տեղ բավականին շատ հաստիկներ ունենք, բայց հետ չեն գալիս, պատճառաբանելով աշխատավարձն է ցածր կամ չի։ Աշխատավարձով է պայմանավորվում։ Չէ, գիտեք, ես իմ կարծիքով մի հատ շատ ավելի գլոբալ պրոբլեմ կա։ Գլոբալ պրոբլեմ կա, բացի այն գործոնները, որ գիտենք, ինձ թվում է մենք պետք է մի ուրիշ գործոն էլ հաշվի առնենք։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ մարզերում կյանքը ավելի ազատ լինի եւ ավելի հետաքրքիր լինի։ Օրինակ իմ կարծիքով շատ երիտասարդներ, ովքեր գնում են կրթություն են ստանում, շատ երիտասարդներ չեն վերադառնում մարզեր բնակվելու, այդ թվում են պատճառով, որ համայնքի ինչքան փոքր է համայնքը, համայնքի ճնշումը անհատի վրա մեծ է ավելի։ Որովհետև մարդը պետք է մտածի, ես այն օրը ազգային ժողովում ելույթ ունենալիս այդ թեմային պատահական չանդրադարձա։ Ասի մարդը ինքը պետք է որոշի ինչ գույնի շոր հագնի։ Որովհետև ասենք նույն գյուղական եւ մարզային համայնքներում կարող եմ եկե մի շոր հագնի, եկե ասեմ, բայց այս ինչ շոր է սա, կե բա խես է թա, կե բա մազը թ խես սենց կտրե, բա բանը այս մատանի թխի ա, սենց այդ կոշիկը թխի ա, սենց չէ, լավ չես կոշիկը, լավ ամոթ այդ կոշիկը մի հակի։ Այսինքն հասկանում ենք, մենք չենք խորանում երևույթների մեջ։ Մարդը ուզում է ազատ ապրի, ուզում է հագնի այն շորը, որը ինքը ուզում է հագնի։ Բայց կան տեղեր մեր մոտ ավանդույթներ, որ համայնք ուզում է որոշի, ուրեմն դու կհագնես սև, դու սպիտակ, կոշիկը թող ծիծակը լինի, M1-ը էս լինի, բայց այս երևույթներ են։ Այսօրվա երիտասարդը այն չի, որ գա ասի, հա թող բանի թաղի մեծերը բան անեմ, հա սև կոշ տրեխները հագնեմ դուզգան փողոց։ Ոչ մեկ չի ուզում տրեխ հագնի։ Եվ մենք էլ պետք է բան անենք, որ ոչ մեկի գործը չի, թե մյուսը ինչ շոր է հագնում։ Ինչ ուզում այն էլ թող հագնի։ Սա գործոններից մեկը, երկրորդը հետաքրքիր չի։ Ասենք մենք համայնքներ ունենք, սրճարան չկա, մարդը գնա ընկերոջ հետ մի հատ, կամ պետք է գնա քաբաբ, խորոված, չգիտեմ ինչ։ Ասենք երկու ընկերուհի տեղ չունեն, գնան նստեն, կես ժամ մի հատ հարց քննարկեն, կամ նստեն գիրք կարդան, կամ ուղղակի նստեն։
Նաև ես է պատճառը, որ կառավարությունով մենք ծրագիր ենք անում, որպեսզի այդ երիտասարդական կենտրոնները մարզերում բացեն, Մեղրիում բացվեց, Իջևանում բացվեց, այդ լոֆտի ծրա Վանաձորում բացվեց, այսինքն պետք է երիտասարդական կյանք լինի, որ երիտասարդը գա։ Երևանում շատ թե քիչ երիտասարդական կյանք կա, այսինքն շատ թե քիչ չէ, կա, երիտասարդը կարա իր այլ երիտասարդների հետ շփման միջավայր լինի։ Իսկ այստեղ գալիս են ժամը 7-ից հետո պետք է գնա տուն, իսկ եթե ժամը 7-ից հետո տանը չի, արդեն դա բանում, թաղում, շենքում, չգիտեմ, բարեկամության մեջ, այստեղ այնտեղ խոսակցության թեմա է։ Այդտեղ մենակ աշխատը պետք է թողենք մարդիկ ապրեն։ Մենք անընդհատ ճնշում ենք, բա այդ բանը մազը սենց կտրեց, այս շոր հակավ, բանը կանաչա, փոխանակ սևը լինի, կապույտակ փոխանակ դեղինը լինի, դեղինը փոխանակ շագանակագույնը լինի, ու այս բաները չէ, հետո ասում ենք դատարկվում է, այդ չենք թողում մարդիկ ապրեն, դատարկվում է, որովհետև մեծ քաղաքի մեջ ինքը գնում է տարալուծվում է, մեծ քաղաքի մեջ տարալուծվում է, չգիտեմ, որ ինքը էս ինչի տղեն է, էս ինչի աղջիկն է, էս ինչի քուրն է, էն ինչի էն է, որ չեն հետևից սպսան, չեն ճանաչում, ուշադրություն էլ չեն դարձնում։ Այստեղ մեկը ասենք ենթադրենք մի քիչ վառ գույնի շորը հակնում, արդեն ամբողջ համայնքը դրա էս ով է, էսում երեխեն, այսում բարեկամն է, բախի է դեղինակ է, բախի կապուտչի է, բա ինչ եղավ, դրա համար էլ գանիս են, էս եկեք մեզ խոստովանենք, մենք չենք խոստովանում էս բաները մեզ, բա խի գան հետ, խի գան, որ բռնեն այդ մարդու անհատականությունը, ճզմեն, հետո ասեն գնա, բան նստի տանը, ոչ մի բան մի արա։ Այս հարցեր են, որ մենք պետք է նայենք, մենք պետք է մեր երիտասարդությանը ազատություն տանք, ազատություն, եթե կներեք, մենք վախենում ենք մեր երեխեքին ազատություն տանք, ուրեմն մենք մեր դաստիարակության վրա կասկածում ենք, իսկ որ մեր երեխեքը ազատություն ստանան, ի՞նչ են անելու, եթե մի բան են չեն անելու, ուրեմն մենք վստահ չենք մեր դաստիարակության վրա, ուրեմն մենք էլ արժեքները չենք հաղորդել, ուրեմն մենք բանով պետք է սանձով պահենք մեր երեխեքին, ոչ, մեր երեխեքը պետք է ազատություն ունենան, կատարյալ ազատություն, ստեղծագործական ազատություն, ապրելու ազատություն, մտածելու ազատություն, գործելու ազատություն, համագործակցելու ազատություն, կյանքը վայելելու ազատություն։ Եթե մենք վախենում ենք մեր երեխաներին ազատություն տալ, նշանակում է այն, որ ասում ենք արժեքներ առ կասկածում ենք այդ արժեքները իրական են, թե կեղծ են։ Եթե մենք վախենում ենք մեր երեխեքին ազատություն տալ, նշանակում է կասկածում ենք մեր դաստիարակությանը, կասկածում ենք մենք ճիշտ ենք դաստիարակել մեր երեխեքին, դրա համար ուզում ենք վանդակը մցնենք, փակենք, որ հանկարծ վրեքներից խոսակցություն չկա։ Ես օրինակ մեր երեխեքի վրա չեմ կասկածում եւ կարծում եմ, որ իրենց պետք է տալ ազատություն։ Այ երբ որ Սիսիանը կլինի այս մթնոլորտի առումով այնքան ազատ, ինչքան Երևանն է ազատ, կգան Սիսիան, ինչի չեն գա, սրա մասին պետք է մտածեն։ Մարդիկ ուզում են զարգանան, հա, էս էլ է շատ կարևոր, մարդը, մեր երիտասարդները այսօր ուզում են զարգանան, ու դա շատ լավ է, մենք իրավունք չունենք նրանց զարգանալու այդ բանը, այդ ձգտումը կասեցնենք, այնքան որ դու գյուղում ապրի, որովհետև իրանք պետք է զարգանան, որ երկիրը զարգանա, որովհետև անհատի զարգացումից է երկրի զարգացումը կախված, եւ մենք պետք է քաջալերենք, եւ մենք պետք է մտածենք ո՞նց անենք, այո, պետք է կենտրոններ լինեն, ակումբներ լինեն, եւ մենք այդ գրանտային ծրագիրը դրա համար ենք արել, որ 20 միլիոն դրամ գրանտային ծրագիր ենք անում, ակումբներ եւ երիտասարդական կենտրոններ բացելու համար, պայմանով որ հետագա ֆինանսավորումը արդեն իրանք ինչ որ բիզնես նախագծերով եւ այլն կապահով։ Շատ լավ, շնորհակալ եմ բոլորից հանդիպման համար, ուրախ եմ հանդիպման համար, ես համոզված եմ էլի առիթներ իհարկե խմբակցության այդ առիթներ դեպ ունենանք առաջիկա հանդիպելու։ Եվ այսօր էլ այս հանդիպումը եւ այս վայրում շատ հաճելի ամփոփում էր Սյունիք կատարած ստեղծության երրորդը, ստացվում է երրորդը, էլի հա։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ։